Վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում հայտարարել է, որ Հայաստանը փոքր մոդուլային միջուկային ռեակտոր կառուցելու հարցում բանակցում է Ամերիկայի, Ռուսաստանի, Չինաստանի, Հարավային Կորեայի եւ Ֆրանսիայի հետ։ Նրա խոսքով որոշումը կլինի առանց աշխարհաքաղաքական ենթատեքստի, հիմնվելով բացառապես տնտեսական եւ տեխնոլոգիական արդյունավետության վրա։ Վարչապետը շեշտել է, ցանկանում են լավագույն առաջարկը անվտանգության գնային եւ հետվերադարձի առումով։ Բաքվում կայացել է Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի հերթական դատական նիստը, ինչպես գրում է ադրբեջանական լրատվամիջոցը, փաստաբան Աբրահամ Բերմանը նիստի արձանագրության հետ կապված տեղեկատվություն է խնդրել դատարանից։ Պաշտպանությունն ավելի վաղ ներկայացրել է իրենց միջնորդությունների վերաբերյալ որոշ վճիռների քաղվածքներ, եւ այժմ փաստաբանն ու պաշտպանյալը ցանկացել են ծանոթանալ մնացած հատվածին։ Դատավորն ի պատասխան առաջարկել է նշել, թե որ որոշումների պատճեններն են ցանկանում ստանալ։ Այնուհետև ելույթ են ունեցել այսպես կոչված տուժածները։ Հաջորդ նիստը հոկտեմբերի 7-ին է։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը Ադրբեջանից պահանջում է Բաքվի բանտերում պահվող 23 հայ գերիների պահման եւ առողջական վիճակի մասին հաշվետվություն ներկայացնել, վերջնաժամկետ սահմանելով նոյեմբերի 4-ը։ Եվրոպական դատարանում հայ գերիների շահերի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանի խոսքով դեռևս հուլիսին ադրբեջանական կողմը դատարանին միջնորդել էր վերացնել հաշվետվություն ներկայացնելու իր պարտականությունը, սակայն Հայաստանի կառավարության եւ Եվրոպական դատարանում գերիների ներկայացուցիչների առարկություններից հետո դատարանն ի վերջո մերժել է Ադրբեջանի միջնորդությունը եւ պարտավորեցրել Բաքվին հայ գերիների մասին տեղեկություն ներկայացնել։ Բաքվի բանտերում գտնվող հայ գերիները մոտ 3 ամիս է հայտնվել են կատարյալ մեկուսացման մեջ, որևէ միջազգային անկախ կառույց նրանց չի տեսակցել, նրանց պահման, առողջական ու հոգեբանական վիճակի մասին տեղեկություն չկա։ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման հարցում վերահաստատում ենք մեր ջանքերը, այս մասին հայտարարություն է տարածել Թուրքիայի ազգային անվտանգության խորհուրդը։ Ընդգծում ենք Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև տրանսպորտային միջանցքի կարեւորությունը, որը կծառայի տարածաշրջանի բոլոր երկրների շահերին, ասված է հայտարարության մեջ։ Թուրքական Turkish Airlines ավիաընկերությունը նախատեսում է թռիչքներ իրականացնել դեպի Երևան։ Ավելի վաղ Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի ամբիոնից հայտարարել էր, որ իր եւ Թուրքիայի նախագահ Էրդողանի միջև կա վստահության աճող մակարդակ։ Նա աննախադեպ եւ դրական է որակել Թուրքիայի հետ երկխոսությունը։ Հիշեցնենք, Հայաստանի եւ Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերություններ չկան, իսկ սահմանը 1993 թվականից փակ է Անկարայի նախաձեռնությամբ։ Երբ Հայաստանում էի, իմ բոլոր հարցազրույցներում, հանդիպումներում հստակ հայտարարել եմ, Սամվել Կարապետյանի գործը քաղաքական շոու է, այս մասին գրել է իրավաբան եւ միջազգային մարդու իրավունքների պաշտպան Ռոբերտ Ամստերդամը։ Մենք պետք է միասին պայքարենք, որպեսզի վերականգնենք արդարությունը եւ պաշտպանենք հայ առաքելական եկեղեցին։ Պատերազմի քննիչ հանձնաժողովի զեկույցը ազգային ժողովի լիագումար նիստում չի կարող ներկայացվել, քանի որ օրենքը դա թույլ չի տալիս, այս մասին հայտարարել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Նա ընդգծել է, որ զեկույցը կհրապարակվի, բայց փակ ձևաչափով։ Սիմոնյանը նաև ասել է, որ հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը սխալ է մեկնաբանում ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Վճռաբեկ դատարանը մերժել է Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանի բողոքը, ինչը նշանակում է, որ նա պատիժը կկրի համապատասխան քրեակատարողական հիմնարկում։ Հարությունյանը մեղավոր է ճանաչվել զինվորական անփութության համար։ 2025-ի հունվարին նրան մեղադրող դատարանը դատապարտել է 5.5 տարվա ազատազրկման, իսկ վերաքննիչ Ատյանը հունիսին թողել էր այդ վճիռը անփոփոխ։ Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Հուլիսին Հայաստանի առևտրային բանկերի ավանդներն ու վարկերը դրամային միջոցների շնորհիվ աճել են 0.3%-ով եւ 1.2%-ով։ Այս մասին հայտարարություն է տարածել Համաշխարհային բանկը։ Իրան-Հայաստան բարձր լարման գիծը կարող է մասամբ ավարտին հասցվել 2026-ի առաջին կիսամյակում։ Այս մասին հայտնում է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ենթակա բարձրավոլտ էլեկտրացանց ՓԲ-ի մամուլի ծառայությունը։ Այդ ժամանակ նախատեսվում է ավարտել գծի մեկ շղթան Իրանի սահմանից մինչև Սիսիանի տարածաշրջանում կառուցվող Նորավան ենթակայանը։ Աշխատանքների մի մասը կտեղափոխվի հաջորդ տարի, քանի որ գծի որոշ հատված կառուցվում են բարձր լեռնային գոտիներում, որոնք հոկտեմբերի կեսերից կամ նոյեմբերի սկզբից անանցանելի են դառնում։ Արդյունքում Իրան-Հայաստան էլեկտրաէներգիայի փոխհոսքերի թողունակությունը կավելանա ներկայիս 330-ից հասնելով ավելի քան 1000 մեգավատի, սակայն դա տեղի կունենա միայն այն ժամանակ, երբ լարման գիծը կառուցվի ամբողջությամբ։
Ապահովագրության նոր փաթեթի առաջին փուլի համար սահմանվել է 129.600 դրամ, որը ներառում է կանխարգելիչ եւ վաղ հայտնաբերման ծրագրեր։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը հայտնել է, որ օրինագիծը ներկայացվել է հանրային քննարկման։ Համակարգը ներդրվելու է փուլային, սկսած 2026-ից, նախ ընդգրկելով մինչև 18 տարեկան երեխաներին, 65 տարեկանից բարձր հաշմանդամություն ունեցող եւ անապահով քաղաքացիներին, ինչպես նաեւ 200.000 դրամից բարձր եկամուտ ունեցողներին։ Մյուս խմբերը կընդգրկվեն 2027-28 թվականներին։ Կաթնամթերքը թանկացել է, պատճառը պարտադիր դրոշմավորումն է, կաթնաշոռը 560 դրամից դարձել է 600 դրամ, թթվասերը 660 դրամից 700 դրամ։ Ուշագրավ է սակայն, որ QR կոդ ստանալու համար տնտեսվարողները վճարում են 4.2 դրամ, իսկ տպագրման համար 2.2 դրամ, այսինքն մեկ միավոր ապրանքի վրա QR կոդ փակցնելու համար տնտեսվարողը վճարում է 6.4 դրամ, սակայն թանկացումը շատ ավելի զգալի է։ QR կոդ ստանալու համար տնտեսվարողները վճարում են մասնավոր ընկերությանը։ Սպառողների իրավունքների պաշտպանները ահազանգում են, թանկացման գործոնը ոչ միայն QR-ով է պայմանավորված, կան նաև այլ պատճառներ։ Շատ կարևոր է, որպեսզի սպառողների եւ մրցակցության պաշտպանության հանձնաժողովը իրականացնի համապատասխան ուսումնասիրություն եւ բարձի արդյոք գերիշխող դիրքում ունեցող ընկերությունները չարաշահել են, թե այլ գործոններ իսկապես էլ կան, որոնք կարող են տանել։ Իսկ QR-ի հետ կապված այո հերթական որոշումներ, որը բերել է գնաճի եւ դա ավելի մեծ էֆեկտ կունենա եւ տեսանելի, ցածր արժեքով ապրանքների Խաղողի մթերումը գնում է ողջ թափով ու անխոչնդոտ։ Այս մասին հայտնել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Ավելի վաղ նախարարն անձամբ էր այցելել խաղող մթերող ընկերություններ ծանոթանալու իրականացվող գործընթացին։ Քաղաքապետարանը սկսել է գնունու շուկայի առաջին շարքի կրպակների ապամոնտաժման աշխատանքները։ Շուկայի աշխատակիցներին քաղաքապետարանից տեղեկացրել են, որ տարիներ շարունակ այստեղ գործող կրպակները ապօրինի են եւ ենթակա ապամոնտաժման։ Նրանց պնդմամբ վաճառակետերում առկա ապրանքների տեղափոխման համար քաղաքապետարանից շատ քիչ ժամանակ է հատկացվել։ Չի հաջողվել ամբողջությամբ դուրս բերել ապրանքները։ Տեղում հավաքված քաղաքացիների խոսքով այս տարածքները վարձակալությամբ էին տրված։ Բագրատ Տաշեն անցակետում մաքսային ծառայողները հայտնաբերել են հատուկ թաքստոցում ներկրվող 78 կիլոգրամ դեղորայք, որի շուկայական արժեքը գերազանցում է 15 միլիոն դրամը։ Քաղաքացին փորձել է մաքսանենգ ճանապարհով այն ներկրել Հայաստան։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Խորհրդարանում առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահն ընտրել։ Հենց սկզբից հարցի քննարկումը լարել է մթնոլորտը ընդդիմադիրներին զարմացրել է փաստը, որ իշխող ուժի թեկնածուն Հռիփսիմե Հունանյանը բարձրագույն կրթություն չունի եւ նախկինում աշխատել է որպես բուժքույր։ Չունի այն փորձառությունը, որն անհրաժեշտ է հանձնաժողովի նախագահի գործառույթներն իրականացնելու համար։ Իշխանական խմբակցությունից սակայն պարզաբանել են, թե հանձնաժողովի նախագահը նեղ մասնագիտական գիտելիքների կարիք չունի։ Նա պարզապես պետք է լինի պարտաճանաչ, կարգապահ եւ որոշ դեպքերում խստապահանջ։ Եթե գիտելիքներն էր ձեզ համար առաջնայինը, որպես չափորոշիչ, մասնագիտական ոլորտային գիտելիքները, շատ ներողություն, դա ձեր խմբակցության խնդիրն է, բայց ձեր խմբակցությունում կար նման գիտելիքներ ունեցող հանձնաժողովում Լուսինե Բադալյան առնվազն գոնե։ Իսկ ով ասեց, որ բոլորը պետք է ունենան բարձրագույն կրթություն։ Այս փոքրիկ կենսագրությունը, ինչպես որ դուք նշում եք, այս փոքրիկ կենսագրության հետևում կանգնած է տարիների բազմաչարչար աշխատանք, հոգատարություն է թաքնված այս փոքրիկ կենսագրության ետևում, սեր է թաքնված այս փոքրիկ կենսագրության ետևում։ Ամերիկայի բյուջեի չհաստատմամբ պայմանավորված Facebook-ի մերեջում նոր հրապարակումներ չեն լինի մինչև գործունեության լիարժեք վերսկսումը։ Բացառություն կկազմեն անվտանգության եւ ապահովության հետ կապված անհետաձգելի հրապարակումները։ Այս մասին հայտարարություն է տարածել Հայաստանում ԱՄՆ դեսպանատան մամուլի ծառայությունը։ 2025 թվականի հոկտեմբերի 1-ին Կենտրոնական բանկը շրջանառության մեջ է դրել Ավետիք Իսահակյանի ծննդյան 150-ամյակ ոսկե հուշադրամը, հատվել է այն Լեհաստանում։ Դրամի դիմերեսին պատկերված է Արագած լեռը եւ քառատող Արագածին բանաստեղծությունից դարձերեսին Ավետիք Իսահակյանի դիմապատկերը եւ ստորագրությունը։ Հոկտեմբերի 1-ի կեսգիշերին ԱՄՆ կոնգրեսը չկարողացավ համաձայնության գալ պետական բյուջեի շուրջ, ինչի հետևանքով երկիրը մտավ կառավարության փակման ռեժիմ։ Առաջին անգամ վերջին 7 տարում եւ արդեն երրորդ անգամ նախագահ Թրամփի օրոք Սպիտակ տան բյուջետային գրասենյակը պաշտոնապես հրահանգել է դաշնային մարմիններին սկսել փակման պլանների իրականացումը, դադարեցնելով ոչ էական ծառայությունները, խաթարելով 100 հազարավոր աշխատողների եւ հանրային բազմաթիվ ծառայությունների աշխատանքը, օդանավակայաններից մինչեւ դատարաններ։
Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսը չկարողացավ համաձայնության գալ պետական բյուջեի շուրջ, ինչի հետևանքով երկիրը մտավ կառավարության փակման ռեժիմ։ Առաջին անգամ վերջին 7 տարում եւ արդեն երրորդ անգամ նախագահ Դոնալդ Թրամփի օրոք։ Սպիտակ տան բյուջետային գրասենյակը պաշտոնապես հրահանգել է դաշնային մարմիններին սկսել փակման պլանների իրականացումը, դադարեցնելով ոչ էական ծառայությունները, խաթարելով 100,000-ավոր աշխատողների եւ հանրային բազմաթիվ ծառայությունների աշխատանքը, օդանավակայաններից մինչև դատարաններ։ Արցախյան երկրորդ պատերազմից հետո մեր կենցաղ եկավ եւ իր կայուն տեղը զբաղեցրեց վարժական հավաքներ արտահայտությունը։ Ցավոք, արտահայտությունն արդեն հիմնականում օգտագործում է ոչ դրական կոնտեքստում։ Ի սկզբանե վարժական հավաքների տևողությունը 3 ամիս էր, այնուհետև այն նվազեցվեց մինչև 25 օր։ Բայց վերջին 5 տարիներին էլ գործադիրը պարբերաբար ֆիքսում էր, որ այս միջոցառումների մասնակիցների թիվը մտահոգության տեղիք է տալիս։ Մարդիկ ամեն կերպ խուսափում են վարժական հավաքներին մասնակցելուց։ Այդ իսկ պատճառով Պաշտպանության նախարարության նախաձեռնությամբ մի շարք օրենքներում փոփոխությունների նախագիծ է մտել խորհրդարան, որի նպատակն ըստ էության հավաքներից խուսափելու process-ն ավելի դժվարացնելն է։ Վարժական հավաքներից խուսափելու համար քրեական պատասխանատվություն սահմանող քրեական օրենսգրքի 462-րդ հոդվածում հստակեցնել խուսափման դրսևորման ձևերը, ռազմական ոստիկանության իրավասություններում հստակեցվում է ռազմական ոստիկանության գործունեությունը ոչ միայն հանցագործությունները կանխելիս եւ խափանելիս, այլև հայտնաբերելիս եւ բացահայտելիս։ Օրենքով ընդլայնվելու են ռազմական ոստիկանության գործառույթները, որպեսզի 25-օրյա հավաքներից խուսափողների նկատմամբ վարչական ապարատի գործողությունները լինեն ավելի արդյունավետ եւ օպերատիվ։ Բայց արդյոք միայն ուժային մեթոդներով եւ օրենսդրական հստակեցումներով հնարավոր է կանխել 25-օրյա վարժական հավաքներից խուսափելու process-ը։ Նախ պետք է հասկանալ, թե ինչու են իրականում մարդիկ խուսափում հավաքներին մասնակցությունից։ Վարժական հավաքները Հայաստանում ի սկզբանե նաև աղճատվեցին, որտեղ վարժական հավաքների անվան տակ քաղաքական նպատակներով տասնյակներով մարդիկ զորակոչվեցին Անդրանիկ Քոչարյանի կոչով, հիշում եք հայտնի դեպքերը։ Ընդդիմադիր Մանուկյանը նաև հիշեցնում է վարժական հավաքների մասնակիցների կեցության վատ պայմանների մասին։ Իրականում վարժական հավաքների մեծագույն խնդիրն այն է, որ շատ մասնակիցների ու փորձագետների ձևակերպմամբ այդ ամենն արվում է պարզապես արձանագրելու համար։ Մարդ խուսափում է հավաքներից ավելի շատ, որովհետև գալիս է ոչինչ չի անում այդ հավաքների ընթացքում։ 3 անգամ կրակային գնալը դա ոչինչ չանելու մասին է։ Ինքը ուղղակի ժամանակ է կորցնում, իր ընկերներին դրա մասին պատմում է, պարզա որ արդեն սարաֆանի ռադիոյով տարածվում է, որ մարդն այնտեղ ողջ մի բան չեն անում ու իրանց պետք չի գնալ։ Այստեղ նաև ազնվության խնդիրը կա։ Վարժական հավաքների անվան տակ մեծ հաշվով իրականացվում է առաջնագծի կազմի համալրման աշխատանքները, ինչը ինքնին կարելի է հասկանալ, եթե այդ համալրող անձնակազմը ունի դիրք պահելու համար անհրաժեշտ գիտելիքներ։ Հասկանում ենք, որ մարտական հերթապահության խնդրեմ կա, որտեղ հասկանում ենք, որ մարտական հերթապահության առաջվա 15 օրվա փոխարեն այսօր 2-3 ամիս զինվորը կանգնում է մարտական հենակետում, որ ինքնին բազմաթիվ խնդիրներ են։ Եվ թող չհոխորտան, որ պայմանագրային զինծառայողներով մեր զինված ուժերը լցված են։ Ոչ, վարժական հավաքները բացը լրացնելու համար է։ Բանակը ռեալ չի հասցնում հիմա վարժական հավաքներին ուղղակի ուշադրություն դարձնել։ Ինքը այդ ռեսուրսները չունի, այդ մարդիկ չունեն, ովքեր հասուն մարդկանց հետ կարողանան աշխատեն։ Զինծառայողներ չեն փաստացի 25-օրյայի մասնակիցները, իրանց հետ մի քիչ ուրիշ ձև է պետք շփվել։ Սրանք 25-օրյա հավաքներից խուսափելու պատճառների մի մասն է, որոնք սակայն եթե հաշվի չառնեն որևէ ուժային մեթոդ կամ խստացում, չի աշխատի։ Մարդիկ նորից զարթուղի ճանապարհներով ամեն ինչ անելու են այդ հավաքներին չմասնակցելու համար։ Տարբերակները լիուլի են։ Հոկտեմբերի 1-ին Բագրատունյաց պողոտայում բախվել են Նիսանը, Մազդան, Կիան ու Օփելը, 2 հոգի վնասվածքներով տեղափոխվել են Աստղիկ բժշկական կենտրոն։ Ժամանել են ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի 2-րդ վաշտի բարեկները։ Երթևեկությունը տեսնում եք, massam դարձել է դանդաղընթաց, այս բարեկները կարգավորում են երթևեկությունը, որպեսզի խցանումը երկար չտևի։ Հոկտեմբերի 1-ին Երևան-Գյումրի M1 ճանապարհին բախվել են 37-ամյա Վազգենի Նիսսանն ու 24-ամյա Վոլոդիայի Վազ 2107-ը։ 4 հոգու առաջին օգնության են հասել քաղաքացիները, վթարի հարևանությամբ գործող գազելցի կայանի աշխատակիցներն ու օպերատիվորեն ժամանած Աշտարակ բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը։ Նրանք տեղափոխվել են Աշտարակ բժշկական կենտրոն, տեղում էին ոստիկանության բարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի առաջին վաշտի բարեկները։
թե 07-ը ոնց է այս վիճակում հայտնվել, կարծես հանդիպակաց դուրս լինի։ Սեպտեմբերի 30-ին խոշոր հրդեհ է տեղի ունեցել Դալարի գյուղում տներից մեկի անասնագոմում ու բակում եղած անասնակերում հրդեհ է բռնկվել։ Ժամանել են Արմավիրի եւ Բաղրամյանի հրշեջ փրկարարական ջոկատներից 4 մարտական հաշվարկ, իսկ նրանց աշխատանքը տեղում ղեկավարում էր Արմավիրի փրկարարական վարչության պետ Գևորգ Հակոբյանը։ Կրակի դեմ հրշեջների հետ պայքարում էին նաև գյուղացիները, տեղում էին ոստիկանության բարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի առաջին վաշտի 2-րդ դասակի պարեկները։ Ընդհանուր առմամբ այրվել են մոտ 10,000 հակ անասնակեր ու անասնագոմի տանիքի փայտե կառուցատարերը։ Չնայած որ քամին դժվարեցնում էր աշխատանքը, հրշեջ փրկարարներին հաջողվել է կանխել հրդեհի տարածումը դեպի անասնագոմի մյուս հատված ու կից բնակելի տուն։ Գյուղացիները վտանգելով իրենց կյանքը կարողացել են անասուններին դուրս բերել։ Բոլոր անասուններին դուրս եք, չէ՞ բերել։ Հա, գյուղացիները կարողացել են անասուններին դուրս բերել անասնագոմից, սակայն կրակը տեսնում եք, անգամ մոտ 3-400 մետրից կողքի գյուղից անգամ կրակը տեսանելի է։ Այս ոնց եք դիմանում։ Մի կերպ, չէ՞։ 5 ամիս է Աբովյանի երիտասարդական փողոցում հակասանիտարական վիճակ է, օրը 24 ժամ, շաբաթը 7 օր բնակիչները ստիպված են լինում շնչել այս գարշահոտը։ Անցուդարձ են անում կեղտաջրերի միջով, հակագազի անհրաժեշտություն կա։ Բայց անտանելի է, օրվա որոշ ժամերի ասում են ջուրը այնքան վարարա գալիս, այդ կեղտաջուրը, որ լսում են շենքերի նկուղներ։ Վիոլյա ջրի անտարբերությունից են դժգոհում քաղաքացիները, ասում են ընկերությունից պատճառաբանում են, որ ինչ-որ ավտոտնակի խնդիր է, բայց վստահ են, եթե խողովակը փոխվի, արագ մի քանի ժամում հարցը կլուծվի։ Ահա որ անտանելի հոտ է գալիս, ինչքան մոտենում ես ավտոտնակին, այնքան հոտը ավելի է սաստկանում, իսկ վիոլյա ջուրը ոչ մի միջոցներ ձեռ չի առնում։ Իմ տեղեկություններով երիտասարդական փողոցը կառավարության եւ Աբովյանի քաղաքապետարանի շնորհիվ կապիտալ հիմնանորոգվում է, սակայն այս պայն ինչքան ժամանակ է աշխատանքները ոչ իրենց մեղքով դադարեցվել է, քանի որ վիոլյա ջուրը ցուցաբերում է անտարբերություն։ Աբովյանցիները պատրաստվում են կտրուկ միջոցների դիմել, եթե խնդիրը մոտակա օրերում չլուծվի, քանի որ համաճարակի վտանգը մեծանում է։